Tamen mi kani janva antaskum havakelenk antifeiki timov 101 irakan past nor Hayastani masin voronk yerpek chek lesi Nikol Pashinyanits. Ես ցանկանում եմ մի քանիսը, որոնք առանձնացրել եմ այս 101-ից, անկեղծ սկզբնական շրջանում առանձնացնել փորձելու ժամանակ մի քիչ առաջ, այսինքն ես անընդհատ 80-90-ից իջել ենք, միջև հասել ենք, չգիտեմ, այստեղ արդեն քանիսն ենք պահել, վերջում հասկացանք, որ թվով կոնկրետ չենք կարող պահել, եւ ես հիմա կկարդամ այն առանձնացված փաստերը, իրական փաստերը նոր Հայաստանի մասին, որոնք որ Նիկոլ Փաշինյանը երբեք իր բրոշուրներում չի ընդգրկի, եւ մենք պատրաստվում ենք այդ հակադիր բրոշուրները անընդհատ տարածել Հայաստանի Հանրապետությունում։ Ուրեմն այսպես, փաստ համար առաջին, Նիկոլ Փաշինյանը գաղտնի հրամանագրով խախտելով սահմանադրությունն ու շրջանցելով օրենսդրական պահանջը, չունենալով դրա իրավունքը, կրկնապատկել է նախարարների, փոխնախարարների եւ պետական տարբեր գերատեսչությունների աշխատակազմերի ղեկավար գլխավոր քարտուղարների աշխատավարձը։ Արդյունքում ամսական աշխատավարձն այժմ կազմում է 1.5 միլիոն դրամ։ Փոխնախարարներինը 1.6 միլիոն դրամ է կազմում, իսկ գլխավոր քարտուղարներին կամ աշխատակազմի ղեկավարներին 870,000 դրամ։ Մինչդեռ նախարարությունների այլ հանրային ծառայողների աշխատավարձը չի բարձրացել։ Այստեղ փաստերը ներկայացված են ըստ այդ 101-ի հերթականության, հետեւաբար հիմա որ ես ասեմ փաստ համար 3, իմացեք, որ դա մեր 101 փաստերի մեջ դա 3-րդ փաստն է։ Փաստ համար 3. Միայն առաջին 10 ամիսներին ազգային ժողովը 14 անգամ պարգևատրել է պատգամավորներին եւ այժմ աշխատակիցներին։ Պարգևավճարների ընդհանուր գումարը կազմել է մոտ 2 միլիոն դոլար։ Այս ամենը արվում է պետական բյուջեի հաշվին, ոչ թե օլիգարխների փողերով։ Փաստ համար 5. ԱԺ գնումների մոտ 40% իրականացվել է մեկ աղբյուրից, առանց մրցույթի, ինչը կոռուպցիոն ռիսկեր է պարունակում։ Փաստ համար 8. Ըստ պաշտոնական վիճակագրության, միայն 2018 թվականին Հայաստանից արտագաղթել է 18,500 մարդ, իսկ 2019 թվականի հոկտեմբերի դրությամբ Հայաստանի բնակչությունը կրճատվել է ևս 11,700 մարդով։ Սա այն հնդիկների, պակիստանցիների ներգաղթի, հա, բացասական բալանսն է, պատկերացրեք, այսինքն եթե դա էլ չհաշվենք, ինչ է տեղի ունենում իրականում։ Փաստ համար 8. Ըստ պաշտոնական վիճակագրության, փաստ համար 9, 2018 թվականին ԱՄՆ-ը, սա էլ է շատ հետաքրքիր, ԱՄՆ-ի խաղարկային վիզաների կամ գրին քարտի խաղարկությանը Հայաստանից դիմել է 110,725 քաղաքացի, որը 14,336-ով ավելին է 2017 թվականի նույն խաղարկության թվերից, եւ 38,871-ով ավելին է 2016-11 թվականի նույն խաղարկության թվերից։ Տեղեկությունը հրապարակված է ԱՄՆ պետդեպարտամենտի կայքում։ Փաստ համար 10. 2019 թվականին շարունակվել է օտարերկրյա ուղղակի ներդրումների ծավալի էական կրճատումը։ Առաջին 9 ամիսների տվյալներով ներդրումները կրճատվել են 60 միլիոն դոլարով, կազմելով ընդամենը 68 միլիոն դոլար։ 2018 թվականի երկրորդ երրամսյակից սկսած օտարերկրյա ուղղակի ներդրումներն իրենց հերթին մեծապես կրճատվել են նույն տարվա առաջին երրամսյակի եւ նախընթաց տարիների համադրությամբ։ Փաստ համար 12. Նիկոլ Փաշինյանի կնոջ Աննա Հակոբյանի ղեկավարած հիմնադրամին 10 միլիոն դրամ անանուն նվիրատվություն է կատարվել, որը կոռուպցիոն ռիսկեր է պարունակում։ Սա էլ կարող են, չէ՞, չասել, թե ովքեր են այդ, ով է այդ գումարը փոխանցել։ Փաստ համար 13. Նիկոլ Փաշինյանի տիկնոջ Վարսահարդարի ու ոչաբան Սոֆիա Նավասարդյանը եւ Հայարփի Հակոբյանը կառավարությունում ընդունվել են աշխատանքի եւ համանդրական որևէ կարգավիճակ չունեցող Աննա Հակոբյանին սպասարկելու համար բյուջեի միջոցներից աշխատավարձի պարգևավճարների ու գործուղման օրապայիկների տեսքով ստացել են շուրջ 19 միլիոն դրամ։ Վերջինիս ուղեկցելով նաեւ օտարերկրյա այցերի ժամանակ։ Փաստ համար 14. Հայաստան համահայկական հիմնադրամին վերջին 15 տարիների ընթացքում ամենաքիչ նվիրատվությունն է արվել այս տարի։ Եվ այս սա այն դեպքում, երբ Նիկոլ Փաշինյանն իր օտարերկրյա այցերի ժամանակ բազմաթիվ հանդիպումներ է ունեցել տարբեր երկրների հայկական համայնքների հետ, իսկ աշնանը չարտերային թռիչքով մեկնել է Լոս Անջելես համահայկական հանրահավաք հրավիրելով։ Փաստ համար 15. Հայաստան համահայկական հիմնադրամի, սա շատ կարևոր կետ է իդեպսա, 15-րդ փաստը, Հայաստան համահայկական հիմնադրամի գործադիր տնօրենի պաշտոնում նշանակվել է Հայկա Կարշամյանը, ով համատեղության կարգով նաև Նիկոլ Փաշինյանի քաղաքացիական պայմանագիր կուսակցության ստեղծած հիմնադրամի հոգաբարձուների խորհրդի նախագահն է։ Ըստ կուսակցության կանոնադրության հիմնադրամի միջոցով է իրականացվում քաղաքացիական պայմանագիր կուսակցության ֆինանսավորումը։ Փաստացի Հայաստան համահայկական հիմնադրամի եւ քաղաքացիական պայմանագիր կուսակցության ֆինանսներն ապահովող տնօրինող հիմնադրամը ղեկավարում է նույն անձը։
Ինչը քաղաքական կոռուպցիայից ցայտուն դրսևորում է։ Սա ոչ թե կոռուպցիոն ռիսկ է, սա քաղաքական կոռուպցիա է։ Այն, որ ասում էր Նիկոլ Փաշինյանը, ինչ-որ կոռուպցիան օպոզով փոչով չի լինում, նշանակիր հիմնադրամում եւ քո եւ համահայկական հիմնադրամում նույն տնորենին, որը կտնորենի եւ հիմնադրամի գումարները եւ քո կուսակցության անձնական ֆինանսավորման այդ տվյալները։ Հայաստան համահայկական հիմնադրամի սոցիալական ծրագրերի իրականացումը սա էլ է կարեւոր։ Վստահվել է քաղաքացիական պայմանագիր կուսակցության հոգաբարձությունների խորհրդի անդամ Մարո Մաթոսյանին եւ փողվարչապետ Տիգրան Ավինյանի գերասենյակ ղեկավար Վարակ Սիսերյանի մորը Վերա Սիսերյանին, ինչը եւս կոռուպցիոն ռիսկեր է պարունակում։ Պատկերացնում եք նախկին իշխանությունների օրոք նման բան լիներ, Նիկոլ Փաշինյանը ինչ աստիճանի, ինչ ամպլիտուդով էր գոռում։ Փաստ համար 16 Նիկոլ Փաշինյանի ԱՄՆ աշխատանքային այցի կազմակերպման նպատակներով վարձակալվել է մասնավոր ինքնաթիռ, որի համար պետական միջոցներից վճարվել է շուրջ $350,000, ինչը աննախադեպ է։ Իսկ այդ կազմակերպելու համար պետական բյուջեից ծախսված միջոցները կազմել են մոտ $500,000, իսկ շուրջ $1,000,000-ի մասին է խոսքը։ Փաստ համար 17 դեկտեմբերի 12-ին կառավարությունը հերթական անգամ 95 միլիոն դրամով ավելացրել է այս տարվա արտասահմանյան պաշտոնական գործողումներին բյուջեից հատկացվող գումարը։ 2019 թվականի պետ բյուջեով գործողումների համար նախատեսված է եղել 350 միլիոն դրամ, մինչդեռ կառավարության նախկինում կայացված 3 որոշումներով նշված գումարն ավելացել է 530 միլիոն դրամով, արդյունքում դառնալով 880 միլիոն դրամ։ Փաստ 21 Խնամի ծանոթ բարեկամներին պետական պաշտոններում տեղավորելուց մշտապես դժգոհող կհիշեք բոլորը, Նիկոլ Փաշինյանի վարչապետ դառնալուց հետո պետական բարձր պաշտոններ են ստացել նրա եղբոր տղան, աներձակը, մանկության ընկերը, կնոջն ու ընկերուհին, կնոջ ընկերուհու եղբայրը, իր խմբագրած թերթի աշխատակիցները, զորօրինակ Վահագն Հովակիմյանը ու նրանց մտերիմները, Փաշինյանի դասընկերը եւ շատ ուրիշներ։ Սա էլ են, սրանք էլ։ Այս ամեն մեկով կարող եք վերցնել ու մի տեսանյութ նկարահանել քաղաքական կոռուպցիա, պետական միջոցների վատնում ու տարբեր այլ քրեական օրենսգրքով դատապարտելի հոդվածներով։ Փաստ 22 Նիկոլ Փաշինյանը դարձյալ գաղտնի հրամանագրով շուրջ $2 միլիոն է հատկացրել իր եւ Արարատ Միրզոյանի ծառայողական առանձնատների հորոքման ու կահավորման համար։ Facebook-յան ուղիղ եթերում Փաշինյանն իր բնավորության համաձայն դարձյալ մանիպուլացնելու փորձ արեց եւ թեման շեղելով ասաց, որ դա 10 անգամ ավելի ցածր է եղել եւ չասաց, թե ինչքան է եղել այդ գումարները։ Այսինքն ըստ էության ոչ հաստատեց, ոչ հերքեց։ Հերքեց, բայց չասաց, թե ինչ թվի մասին է խոսքը կամ ինչու չասաց, դա էլ է խիստ հարց։ Ըստ օթուն կախված լուրերի Նիկոլ Փաշինյանի կառավարությունը 2019 թվականին 2 Mercedes-Benz S-դասի մեքենա է գնել, որոնց ամեն մեկի արժեքը զրահապատ մեքենաներ, որոնց ամեն մեկի արժեքը 550 000 ԱՄՆ դոլարին համարժեք դրամ է։ Սա էլ Նիկոլ Փաշինյանը ասաց պարզապես, որ դա Աննայի համար չեմ գնել, բայց սպասարկում է Աննային, միգուցե ինչպես Մարիամ Փաշինյանի համար չէր գնել, բայց սպասարկում է Մարիամ Փաշինյանին։ Մյուս փաստը, փաստ համար 27, Նիկոլ Փաշինյանի գիրքը տպագրած Անտարես հրատարակչությունն առանց մրցույթի պետ բյուջեից շուրջ $100,000 է ստացել Փաշինյանի հեղինակած Հայաստանն իմ օջախն է, ժողովուրդն իմ ընտանիքն է կարգախոսը հանրայնացնելու եւ գովազդելու համար։ Անտարեսի ղեկավար Արմեն Մարտիրոսյանն ասել է, թե կառավարությունից հանձնարարություն է ստացել հանրապետությունում գտնել արտաքին գովազդի վահանակներ, բանակցել նրանց տերերի հետ, որպեսզի դրանց վրա տեղադրվեն գովազդներ, փաստացի խախտելով պետական գնումների գնումներ կատարելու օրենքով սահմանված ընթացակարգը նման հանձնարարություն է տվել հենց Նիկոլ Փաշինյանի կողմից, այսինքն այս հանձնարարությունն է տրվել Նիկոլ Փաշինյանի կողմից։ Այստեղ մեկ փաստ էլ, փաստ համար 55-ը, որտեղ շատ կարևոր մի հանգամանք էլ կա, շատ է խոսվում վարչապետ Փաշինյանի անկայուն հոգեվիճակի մասին։ Նիկոլ Փաշինյանն անցած 1 տարում խոսել է Թումանյանի անունից, իրեն համեմատել է Պապ Թագավորի ու Հիսուս Քրիստոսի հետ, ապա հայտարարել է, որ Հռոմի Պապն է, իսկ վերջերս պաշտոնապես ներողություն է խնդրել Նարդոսից նրա ստեղծագործությունը Հովհաննես Թումանյանին վերագրելու համար։ Դատեկինքները տես փաստնել է շատ կարևոր փաստ, որը վաղը մյուսօրը կարող է անգամ քրեական գործի մաս կազմել։ Փաստ համար 56 Հանրային հեռուստաընկերությունն ամբողջությամբ սպասարկում է օրվա իշխանության շահերը, պատուցելով կողմնակալ ոչ օբյեկտիվ եւ իշխանահաճո լրատվություն, աչք փակելով հանրային բողոք կամ դժգոհություն պարունակող իրադարձությունների վրա։ Ավելին, ՀՄԿ-ի Facebook-յան էջում հրապարակվել են ընդդիմադիրներին ծաղրող քաղաքական ծաղրանկարներ։ Սա բացառիկ է ՀՄԿ-ի պատմության, ողջ պատմության ընթացքում, անգամ Տեր-Պետրոսյանական ժամանակների համար է բացառիկ։ Փաստ համար 59 Նիկոլ Փաշինյանը եւ նրա թիմակիցները հետևողականորեն խորացրել են Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության միջև անվստահությունը։ Դավադիր պատերազմի, Արցախի հակահեղափոխականների որջի վերածելու, Արցախի նախագահի ցանկալի թեկնածու եւ համանման այլ հայտարարությունների։ Փաստ համար 62 ՀԿՑ պետ Սասոն Խաչատրյանի
Չնայած հպկծպետ Սասոն Խաչատրյանի հավաստիացումներին, թե 2008 թվականի մարտի 1-ի իրադարձություններում ներգրաված են եղել զինված ուժերի զինծառայողներ, որոնք հատուկ ցուցակներով նաև վճարվել են, նման բնդումն ապացուցող որևէ փաստ չի ներկայացվել։ Ավելին, Փաշինյանի կառավարության անդամ Դավիթ Տոնոյանը և գլխավոր շտաբի պետ Արտակ Դավթյանը սա հերքել են, ոչ ոք չի խոսում սրա մասին։ Փաստ համար 66. Նիկոլ Փաշինյանը կոպտորեն խախտել է բանկային գաղտնիքի մասին օրենսդրությունը, ինչը բացի իրավախախտում լինելուց էականորեն նվազեցրել է երկրի ներդրումային գրավչությունը նոտար երկրա ներդրողների շրջանում։ Այսինքն այդ ներդրումները, որ չկան, նաև այս հետևանքով են, որ սրա հետևանքով են, որ չկան։ Փաստ համար 69. Նիկոլ Փաշինյանը քաղաքացիներին կոչ արել շրջափակել դատարանների մուտքերը, ինչը ոչ միայն սահմանադրության կոպտագույն խախտում է, այլև արձանագրվել և համարժեք արձագանք է ստացել նաև միջազգային կազմակերպությունների կողմից։ Այս փաստը մանեկ եք Նիկոլ Փաշինյանի բրոշուրներում։ Փաստ համար 70. Չնայած Փաշինյանի խոստումներին, ժողովրդին թալանող կարմիր գծերն ու արագաչափերը չեն վերացել, ճիշտ հակառակը, տեղադրվել են մեծ չափով նոր արագաչափեր և կարմիր գծեր։ Նիկոլ Փաշինյանն այդպես էլ չի ներկայացրել Բաղրամյան 26 ճամպրուկներով փողեր տանելու մասին իր հայտարարությունն ապացուցող որևէ փաստ։ Փաշինյանի հայտարարությունից ամիսներ անց նման փաստի առնչությամբ որևէ քրեական գործ չի հարուցվել։ Իրավապահ մարմիններում նման քրեական գործեր չեն էլ քննվում։ Միգուցե այդ հիմնադրամի այս ճանույն ճամպրուկների փողերն են այդ հիմնադրամում այս մեծ կուտակվել։ Փաստ համար 77. Ատելության քարոզի, քաղաքական պիտակավորման, շանտաժի, հասարակության ու քաղաքական ուժերին սևերի և սպիտակների բաժանելու եղանակով Նիկոլ Փաշինյանը փոշիացրել է քաղաքական դասական մրցակցության հնարավորությունները, այն որ մեզ մեղադրում են, բոլորին մեղադրում են, նախկիններ։ Հաստատվել է մեկ անձի կամ մեկ ընտանիքի քաղաքական մոնոպոլիա, որտեղ Փաշինյանի և իշխող քաղաքական ուժի քննադատությամբ հանդես եկող անձին ու շրջանակները որակվում են իբրև սևեր, հակահեղափոխականներ, ազգի թշնամիներ և այլն, և այլն, և այլն։ Հրապարակված միջազգային ուսումնասիրության ցուցանիշներով Հայաստանը զայրույթի սանդղակով աշխարհում զբաղեցնում է առաջին տեղը, և այս ողջ այդ ատելության, թշնամանքի, պարակտության այս ողջ ֆոնը ստեղծվել է մի մարդու կողմից, որն այսօր, որի ենթականները, որի սատելիտները, չակերտավոր քաղհասարակությունները, հանրային խորհուրդները աղաղակում են ատելության խոսքի մասին։ Փաստ համար 84. Նիկոլ Փաշինյանի վարչապետության շրջանում իրականացվել են նպատակային հարցակումներ հայ ժողովրդի էթնիկ ինքնության առանցքը կազմող այնպիսի կարևոր ինստիտուտների ուղղությամբ, ինչպիսիք են լեզուն, քրականությունը, պատմությունը, եկեղեցին, ընտանիքը և բանակը։ Հիշեք, որ ինչ որտեղ երբ խաղի 20 միլիոն դրամը պետական ֆինանսավորումից կրճատվեց, և դրա փոխարեն 20 միլիոն դրամով Նիկոլ Փաշինյանի անձնական իրաշխավորության տակ գտնվող տրանսվեստիտ մարզիկի մասին ֆիլմ նկարահանելու որոշում կայացվեց։ Սա էլ է կարևոր փաստ։ Փաստ 90. Կտրուկ ավելացել են կառավարության նիստերում չզեկուցվող հարցերի քանակը, հիշում եք ինչ էր կատարվում, երբ որ նա պատգամավոր էր, ինչը վկայում է թափանցիկության բացակայության մասին։ Օրինակ, կառավարության դեկտեմբերի 12-ի նիստի օրակարգում եղել է 71 հարց, որից միայն 8-ն են եղել զեկուցվող, մնացած 63-ը եղել են չզեկուցվող հարցեր։ Միգուցե այդ գնումներն են այդ դրատակ։ Փաստ 90 համար 93. Արցախյան կարգավորման հեռանկարների վերաբերյալ Նիկոլ Փաշինյանը պարբերաբար ներկայացրել է լուծումը պետք է ընդունելի լինի Հայաստանի, Արցախի և Ադրբեջանի ժողովուրդների համար թեզը։ Հակամարտության կարգավորման գործում բացառապես Հայաստանի ու Արցախի շահերը սպասարկելու հանձնարություն ունեցող ՀՀ վարչապետի կողմից նման թեզի հնչեցումը այդպես էլ չի երկրորդվել Ադրբեջանի կողմից հակամարտության հնարավոր կարգավորման նաև ՀՀ-ի և Արցախի ժողովուրդների համար ընդունելու լինելու վերաբերյալ հակադարձումով։ Փոխարենը, որպես արդյունք, Ադրբեջանը ԵԱՀԿ տարեկան նախարարական գաղթնա ժողովին ընդառաջ պաշտոնական հայտարարության տեսքով հրապարակել է քաղաքական վերջնագիր հիշեցնող կարմիր գծերը միջնորդ երկրների կողմից, այդպես էլ չարժանանալով որևէ կոշտ գնահատականի։ Սա արդեն արտաքին քաղաքականության և արդյունքապես Արցախի մասով։ Փաստ համար 94. Նիկոլ Փաշինյանի վարչապետության շրջանում բանակցային օրակարգում է հայտնվել Արցախի հայկական և ադրբեջանական համայնքների հավասար հարթությունում դիտարկվելու վտանգավոր թեզը, ինչն աննախադեպ է բանակցային գործընթացի ողջ պատմության մեջ։ Նման բան չի եղել ողջ բանակցային գործընթացի ընթացքում։ Մինսկի խմբի համանախագահ երկրներից մեկի կողմից պաշտոնական հայտարարությամբ աջակցություն է հայտնվել Արցախի ադրբեջանական համայնքի կարգավորման գործընթացում ներգրավելու անհրաժեշտությանը։ Փաստ համար 96, և այս վերջի փաստն է, որ կարդում եմ իմ առանձնացրածներից,
Pastor in Sumvets, Nikol Pashinyan, Parberabar, Hapartanum, Verchin, Yerku, Tarum, Orinakan, Dash, the Bervel, Kam Granzfelle, Schurz, Utsun, Hazar, Ashkatate. Mishderei Zuzanisch, Nartazolvasche, Zinzareumne, Sozialakan, Apohovuzian, Himnadrami, Kaikum. Pashinyan, Haitarucian, Chishmartazuzian, Debkum, Himnadrami, Petke, Pohansvas, Liner, Lerazuzic, Make Milliard Dram. Sae, Aisorva, Hayastani, Karavarucian, Vogch, Perchank, Notischvarucian.